Ընդմիջում է, ինչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավիդոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Դերնա փորձել ես էլի վարուշ տղա, դեմից կանես արա յո։ Ացա դեմիցս վարուշ։ Դեմիցս ացա այդա։ Ընկում, հավայ։ Մեկը դեմից շնգնի արա, ով դեմից ընկա գյուլ եմ արա։ Արդյոմ, դու ինձ լավ գիտես արա, գյուլող եմ քոար է, դավայլը։ Այսս գնդակը դուր ատեսնյակին կարես հետս դու երխային քնես։ Բիզնեսը տես առաջ տանը մնանց է ֆուտբոլ է սաղում։ Հաբատենց հաբետ կաղպեր ես, գնում ենք խաշուտերու, դավայ, մենո, ու ես։ Մենո ջան, ուրեմն սաղի հերախոսներ վեկալում ես մոտ տեսվաղում, մեզ պտի խանգարող չնի ապեր, դավայ գնացի, նխաշի, դավայ, ուրա։ Փախել են մեզնից։ Իսկ ինձ թվում է, որոշել են սյուրպրիզ անեն։ Չկա, գոնե վարոսը կար, մի քիչ զբաղվեինք։ Այդ մելոն էլ է, հա, Սուսիկին թողել գնացել։ Սոֆան էլ է մենակ։ Լավ, տեսեք ես ոնց եմ այդ տղամարդկանց հախից գալու։ Մելո ջան մոտ հեռախոսս դուր զանգեմ իրենին էլի ապեր։ Գշուր ջան, հա։ Մեր մի հատ հեռախոսս դու, մի հատ զանգեմ Լիլոյին ասեմ, որ չանհանգստացի։ Անջատել է հեռախոսը։ Դու էջ խոսացիր։ Անջատած է։ Մարդ չկա, պարոն Արևշատյան։ Վերևում է մարդ չկա։ Բաժե Նիկան էլ տանը չէր։ Չէ։ Ինչ մոմենտ, այ ախպեր։ Небо на ладони, только сердцу веря,
Небо на ладони, нежно нес тебе я и луну, и звезды пополам делили. Как же было просто жить в огромном мире. Գնացիք դրանց գթակ ու բերակ։ Կարամ ես էլ գնամ Զորիկ ջան։ Դու հաց սարքա։ Կնիկը կնիկ, ստամոքսը ստամոքս։ Շան, քեզ չեն ասի ուր են գնում։ Վարուժ ջան, ես չգիտեմ, ազնիվ խոսք։ Հələ բայ հիմա ինչ անենք, ուր գնանք։ Պետք է ես էլ ձեր հետ կամ։ Կնիկը կնիկ, ստամոքսը ստամոքս։ Իսկ ամներուչ կտորն։ Հա? Քաջիկ ուզում ես մի հատ էլ Դունայի տենամ, դու ինչ ես ասում։ Հասկացա։ Ասում եմ, տաղջկեքը ոնց են ձեզ մսացրել։ Հասա ընկերուի պայել չգիտեք մի պայեք էլի։ Ինչի մեկ տենց ենք մեր ընկերուիներին սիրել։ Ապեր, ես որ իրենի տեղը նեի ճիշտն ասած, քեզ չէի ուզի գիտես։ Ապեր, ինչ ես տենց նայում վրես որ։ Ես իրենի տեղը երբեք չէի կարա լինեի։ Այ քեզ գիր, ապրիլի 7, թե մարդներ գիր, ախ էսպես էլ գի ժամից մարդու հանգիստ չի տալիս, հեմ Ռամջադը, Ինչ հայտղա, ասում եմ, ախ էսպես էլ գի ժամից մարդու հանգիստ չի տալիս, էդ որ ամսին էր վերաբերվում, լսի տղա ջան, դու ինչ ես անում ստեղ, հա? եկել եմ ձեզ մխիթարեմ, Ռամջադը, Ես բաժակովել խմենք, մեր մայրերի ու քույրերի կենաց։ Ոնց ասիր ախպեր։ Ես իրաց ջանին մեռն եմ։ Ապեր բանոշիկը ուրա։ Հələ դուզ ասում։ Ես բաժակովել եկեք խմենք, մեր կանանց ու ընկերուիների կենաց։ Ապեր կանանց ընկերուիների հետ մի խառնել է։ Էս ինչ հասկացավ գիտես։ Ով կին ունի կնոջ, ով ընկերուի ունի ընկերու կենաց էլի։ Հա։ Ե, անուշիկն է։ Ասա մխո։ Ատեսնյակ, ես իմացել եմ մերոնք որտեղ են։ Հեկար, Զորիկ ջան, մեր կանայք գտնվել են։ բա ուրա։ Տեսա գրվեք իրաց մոտ որ սուրպրիզ անենք իրաց։ Զորիկ ջան, չեք գալի հաց ուտելու։ Արա ինչ հաց ուտել արա։ Ստամոքսը ստամոքս, կնիկը կնիկ։ Դու իմ միակն էիր
շերակնեիր և ծուխներ տանեց Քոնը իմներ, իմը քոնը, հավիտյանս Մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանս Մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանս Իմ տերությունն էիր և իմ երկիրն էիր Նռունն ու հիրն էիր Ճակատագիրն էիր Մայրս, դու իմ միակն էիր Ինչպես Հայաստանս Մայրս, դու իմ միակն էիր Ինչպես Հայաստանս Իմ կյանքի գինն էիր Բայց ուր եք։ Ստեղ։ Դու իմ բաժինն էիր Գիտես քեզ ինչքան եմ մանեկել։ Բադինն էիր Խառնված էիր Դու շնչին էությանը Հիմա ես Յանի միջը, Համերգ։ մրդոյենք էլ են երկելու։ Ինչպես Հայաստանս Մայրս Ապա չգիտես ինչի որոշել էր այսօր ֆուտբոլ խաղանք։ Ինչպես Հայաստանս Բա երեխեքին ում մոտ ես թվում։ Ընկերուհուս։ Ընկերուի կատունի։ Լռունն էիր Ճակատագիրն էիր Մայրս Ես է քեզ գիշերանոց էի առել։ Ֆուտբոլն էր կարևոր թե ես։ Համելու։ Սիգմարտը երկում են, թողեցինք Սրանից հետո սենց թողար տղից թռար, գեղեցկության սալոնը ձեռնցդ կորնը։ Մենակ տնայր ինչ նվեր էի արել քո համար։ Ատես նվեր սկի ախպեր ախպոր համար չեր առնի։ Յո։ Ես էլ ասի, ինձանից ես փախել, սրբույի ջան։ Տոտան մոռացար։ Ես էլ ասեցի կարող է երակներդ փրթած լինես։ Չէ, չհասցրի։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ բոլորս միասին ծափարենք դահլիճում գտնվող գեղեցիկ սերի ներկայացուցիչներին։ Բրավո! Սիրելի մայրեր եւ քույրեր, շնորհավորում ենք ձեր տոնը։ Եվ այս պահին ես բեմ եմ հրավիրում Վրամ Արեշատյանին իր տիկնոջը մաղթանք հղելու համար։ Ես ինչ օին եք խաղաս է անտեսյակի գլխին։ Պատրաստվի։ Հաջորդը դու ես։ Ամոթա գինա։ Վախ, մամա ջան։ Մեկ Հարգելի բարեկամներ,
Ես շատ ուրախ եմ, որ ինձ հնարավորություն է տրվել այս գեղեցիկ բեմից շնորհավորելու գեղեցիկ սերի ներկայացուցիչներին։ Ուզում եմ մի քիչ։ Սիրելի կանայք, տատիկներ, քույրիկներ եւ աղջիկներ, շնորհավոր ձեր ապրիլի 7-ը։ Ձեզ ինչքան էլ լավ խոսքեր ասվի, միևնույն է դա քիչ է։ Առողջ եղեք եւ համբերեք։ Լավ է լինելու։ Հավատացնում եմ, իմ Մարգարիտա, իմ ուրախություն։ Ես ավելի ճիշտ դու այսօր ինքդ քո վերաբերմունքով վերջնականապես ինձ համոզեցիր, որ տղամարդիկ առանց ձեզ ապրել չեն կարող։ Շնորհակալություն քեզ դրա համար։ Եվ ուզում եմ դու միշտ հիշես, որ Արևշատյանը ինչ անում է, քո համար անում։ Քո արև։ Սիրելի բարեկամներ, այսօր այս պահին նաև իր սրտի խոսքն է ուզում ասել պարոն Արևշատյանի որդին։ Եկեք ծափահարություններով դեմ հրավիրենք պարոն Արևշատյանի որդին։ Վայ, ստեղ թող բարձացի մատ մեր սենակը զարդարի։ Ինչի ապեր։ Ապրիլի 7-ը, Սոֆայի ապրիլի 7-ը պետք է շնորհավորել։ Վայ դիպդ կտրվի, այդ առավոտ պետք է անեիր։ Վայ ինչ ես նվիրելու մար։ Շատ իմանամ, ինչ ասես ունի, չգիտեմ ինչ առնեմ։ Ստեղ կարևորը յուրահատուկ բան անելն է։ Հասկանում Սոֆան լճի մտել են ննջասենյակ։ Մտել է։ Ես դրան արանքից տեսա, թե ինչ իրանությամբ էր կարդում իմ գրած սիրո խոստովանությունները։ Դե իհարկե քո անունից։ Դե որ դուրս գա կասես, որ էստեղ եմ։ Հա կյանքս դու արխային մտի։ Զորիկ ջա։ Ասա։ Մի հատ գամ էլի։ Եկար։ Ահա մեկ էլ մոռացա ասեմ։ Այսօր են քո պատգամավոր վաղվա ելույթներն եմ տեսել։ Էդ ինչ ելույթներ են, էդ ինչ ելույթներ են։ Որը լսար։ Դու այն բանից հետո որ խոսացիր, որ կանչեց եկար ամբյուրի մոտ ասացիր սենց պետք է արվի բան։ Այդ մեկը Արա բայց ինչ դժվար գործ է։ Մատերից ցավից մեռնում էի։ Ինչի։ Բա գիտես հեշտ է այդքան կնոպ կասախմելը։ Շատ դրանից դավադի դենա ու էլա։ Հա, տղեկով իշքան ենք փախնում այդ նիստերից։ Հա։ Եկա։ Որոշ, շատ լավ մեր ապրես կյանքս։ Խնդրեմ, ասես, դրեմ։ Էլ ինչ արել որ։ Պապ, ուրեմն մտա սենյակ, տեսնեմ ամբողջ սենյակը փուչիկներով ու գունավոր թղթերով զարդարել էր։ Հա, ու գունավոր թղթերի վրա էլ սիրո խոստովանություններ էր գրել։ Դե ասի մոտ էքսկլյուզիվ բանան եմ կամրել, մեռն ճարի։ Շուտվանից ես չէի ուրախացել։ Ապրի մոժոժս, ապրի։ Զգացվա, որ սիրում ահա։
Ես դու ինձ ընդհանրապես չես կարոտել։ Կարոտել եմ։ Բա ուրա։ Ո՞վ է։ Ոնց թե ով է։ Բալես մորը ձենել ես արդեն մոռացել։ Վայ մամես եկշան դու ես։ Մխո։ Կարող է սոված ես։ Չէ։ Բա ինչի է ձենդ մի տեսակ։ Հենց հիմա վեր կա ծարի մեր տուն։ Ես հաց չեմ ուտում, քեզ եմ սպասում, լսում ես մխո։ Շնորհավոր։ Ցավես ինչի համար կյանքս։ Ինչի դու արժանի չես։ Դա արժանի եմ, ոնց արժանի չեմ։ Այլ ինչ կա։ Ապրես ցավը տոմը սարդի։ Իսկ քանի գրամ է։ Յայլո։ Մխո։ Էդ ինչա ձենիդ վիճակ այ բալես։ Կարող է արդեն սովամահես լինում։ Չէ, այ մամեսնյակ քնած էի։ Ոայ քորանամ ես։ Սովից թուլացել քնել է երեխես։ Խնդիր չկա, կարող ենք հենց զվաղնել այդ նյութը տեղադրել մեր կայքում։ Բայց դա կարժենա 10,000 ՀՀ դրամ։ Գիտեք, ինձ այսօր է պետք։ Այսօրը կարժենա 20,000 ՀՀ դրամ։ Խնդիր չկա։ Մեր համար էլ խնդիր չկա։ Ուր է մխոս։ Վերևն է։ Մխո։ Մխո։ Հələ բերանդ բացվալ ես։ Մխո։ Կծիր։ Ջուր տա։ Ես ինչ եմ մամեսնյակ։ Կծի։ Ծամի։ Ծամի։ Կուլտուր, մխո ջան, կուլտուր։ Ես կասեմ, հա, երբ կուլ տա։ Ես արդեն երեսիդ փիսիկ է, հա, նկարել։ Հա, եսի տոնի առիթով է արված, մամեսնյակ։ Բալես, ես դեմ չեմ, թող արվի, բայց ինչի է քոնին փիսիկ նկարել, իսկ իրանը շուն, հա։ Մամեսնյակ, եսի փիսիկ չի, սա առյուծ է։ Հա, ոնց որ փիսիկ ունի։ Առյուծ։ Կծի, կաշի դու ոսկորը տա մնացել։ Մարդել պահի, մեծացնի տա ուրիշի։ Մամեսնյակ, այդ անուշիկի ծնողներն են իրանց աղջնյակին տվե մեզ, դու չես տվե։ Դու կծի, հա։ Ավելի մամեսնյակ, առավոտ շուտ չեմ կարում հաց ուտել։
Ինչի ես առավոտ շուտ, հա։ Հա դե ուզում եմ ասեմ, զարթնելուց հետո գոնե մի ժամ պետք է անցնի, որ կարենամ ուտեմ։ Կծի։ Լեսի չկա սենց բան։ Ուրեմն ուտելիքը առև եկալ էլա, եկել է որ մխոին զորով ուտացնի, պատկերացնում ես։ Ես կառնամ լսի, չկա սենց բան։ Մռուշս էլ վախվում չդիմանա գիտես, չէ։ Ախր ինքը շատ փխրուն է։ Ոյ։ Բա դու մորդ չես կարոտել, հա։ Այ մամեսնյակ ջան, հələ չեմ հասցրել։ Հետ ինչի ուրիշները կհասցնեն, դու չէ։ Բայց հասցնելու համար առաջինը պետք է զարթնել, չէ։ Անուշիկը ոնց է խելքդ կերել։ Կամիս ինչ շնորհք է, եկել եք ուրիշի տանն եք ապրում, հա։ Ինչի դու տուն չունես։ Տեսնյակը մեզ տուն չտվեց, դրա համար էլ եկել ենք ընկերնյակից տուն, բա ինչ անենք։ Վրամը շատ էլ ճիշտ է արել, որ քեզ տուն չի տվել։ Բա լայեղ չեք անում մեր հետ ապրեք։ Ավելի մամեսնյակ։ Առանց դանալը ճիշտ է, էլի։ Այ կտենաս Անուշիկը, սա ինչ աղջինակ է դառնալու։ Բալես, ասեմ էլի պիտի նեղանաս, բայց պիտի ասեմ։ Փակ աչքերով աղջիկ չեն ուզում։ Մամեսնյակ, ես փակ աչքերով չեմ ուզել։ Ես իրան նենց մանրազանին եմ ուսումնասիրել, որ Բնավորություններ պետք ուսումնասիրել, ոչ թե ոտերը։ Վարուշ ջան, դες ինչ հոտված են գրել քո մասին ապեր։ Ինչ անակնկալ է մատուցել Սոֆան երկիչ Վարուշին։ Բայց իրանք որտեղ ես գիտեն։ Երևի Սոֆան է ասել։ Դե լավ, դու կարդա, ես գնամ գործերս անեմ։ Կյանքս ես ինչ հոտված է։ Լավն է։ Շատ։ Բայց ինչ լավ է, չէ՞ որ ինչ անում են գրում են։ Հա։ Ու դրանից ոնց որ շահագրգռված մարդ մտածում է էլ ինչ անի, որ դրա մասին էլ գրեն։ Այսինքն տալու իմաստն է փոխվում, էլի։ Հա։ Լավ մի տխրի։ Ուղղակի այդ ցեպը պետք է հետ տաս։ Պապայինն է։ Հա։ Որ քո վզին տեսավ հաստատ լավ չի լինի։